Հայրենիքում իրականացված ծրագրերն օգնում են թույլատրել համաշխարհային ֆինանսատնտեսական ճգնաժամի բացասական ազդեցությունը նաև բարձրացնել դիմադրողականությունը դրա հանդեպ։ ՀԲՄ նախագահ Բերգ Սեդրակյանին ասել է վարչապետ Տիգրան Սարգսյանը։ Բերգ Սեդրակյանն ընդգծել է, որ միության գործունեությունը պետք է կենտրոնանա առաջին հերթին հայրենիքի շուրջ, որի միջոցով իրականացվող ծրագրերն աջակցում են նաև ամբողջ Սփյուռքի խնդիրների լուծմանը։ Զրուցակիցները խոսել են Սփյուռքի ներուժը պահպանելու, հայապահպանության կրթական խնդիրները լուծելու համար, հայոց պետության եկեղեցու բարեգործական կառույցների ջանքերը մեկտեղելու մասին։